հաջողություն մաղթենք, մենք մտածենք ինչ ենք անելու։ Ինքը կռիվ չի անում, նույն Նիկոլ Փաշինյանի հետ խնդիրը իրականում իսկական ընդդիմադիրի համար իմ պատկերացմամբ, ես իմ մասով եմ ասում, ես Նիկոլ Փաշինյանի հետ խնդիր չունեմ տնտեսական մասով, ես իր հետ խնդիր չունեմ սոցիալական քաղաքականության մասով, ես իր հետ մի խնդիր ունեմ ինքնության ոչնչացման մասով։ Այսինքն, եթե ինձ ընդդիմադիր ուժ է, այս դեպքում Ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը, չգիտեմ, էլ ով կա, Գագիկ Ծառուկյանը, եթե ինձ պետք է առաջարկեն ավելի լավ տնտեսական պայմաններ, ավելի բարենպաստ վիճակ, սոցիալապես ավելի լավ պայմաններ։ Նույնը Ալիևը կարող է մեզ առաջարկել այդ դեպքում։ Ինձ դա հետաքրքիր չի։ Իհարկե։ Ես տարբերություն չեմ տեսնում իրանց և Նիկոլ Փաշինյանի միջև։ Ինչ է եղել, որ դուրս եկեք Նիկոլի նարատիվներից, այո, դա մենք ասել ենք տարբեր եթերներում և այսօր էլ մենք անդադ այդ մասին ենք խոսում, որովհետև նույն լավ ասֆալտ մեզ կարող է Ալիևը առաջարկի։ Հիմա ինչ, մենք գնանք Ալիևի հետևից։